կոստումներ, ասենք, եղել են, այսպես ասած, մինչև վերջին կոպեկը, կոպեկ առ կոպեկ, չգիտեմ, բան, այդ գողացված գումարները հետ բերելու մեջ, բայց մենք օրինակի համար տեսնում ենք, որ շատ շատերը ձերբակալվեցին, բաց թողվեցին, ձերբակալ ավելին, նրանց տրվեց անձնագիր և իրանք արտասահմանում են։ Ինձ համար հասկանալի չէ, օրինակ կոնկրետ դեպքեր ունենք, չէ՞, մի Իրան Պողոսյանի դեպք ունենք, Սաշիկ Սարգսյանի դեպք ունենք, էլի, այսինքն սկզբից մարդկանց տեղյակ են պահում, որ իրենց նկատմամբ կարող է սկսի քաղաքական հետապնդում, հետո այդ մարդիկ լքում են երկիրը, հետո հայտարարվում է բան, ինչ-որ հետախուզում և այլն, ասենք հասկանալի չի, ասենք դրա նպատակը որն է, ընդհակառակը, երբ որ որևէ երկրում որևէ մեկին պիտի պատասխանատվության ենթարկես, աշխատում ես նվազագույնի հասցնել որևէ արտահոսք ինֆորմացիայի և ոչ թե նախապես հայտարարում ես և այլն։ Մենք ունենք միայն դրանք չէ, մենք ավելի քաղաքական դեպքեր ունենք, ասենք Միխայել Հարությունյան ունենք, որ այսօր Ռուսաստանի պաշտպանության նախարար է եղել, և այստեղ արդեն ուրիշ խնդիր է գալիս, ասենք այդ իր կապված քաղաքացիության հետ, այսինքն ով և ինչու այդտեղ թերացել։ Ես չգիտեմ, հա, բայց չէ, որ դա ի վերջո կարող է բերի նրան, որ հասարակությունը սկսի այդ հարցերը տալ, որ հենց այդ ինչու է դա արվում, դա լավ չի, դա կարճա ժամկետ առումով, այո, կարող է ինչ-որ գործի, բայց երկարա ժամկետ առումով, որովհետև այդ խոստումներից մեկը հենց արդարության հաստատումն էր։ Հիմա ոնց պիտի արվի, որ հիմա ասում են, որ օրենքը, օրենսդրությունը այդ բանը խոշ հնարավորություն չի տալի, բայց կներեք, այդ ին պրոբլեմը չի, ես չեմ խոստացել դա։ Այն մարդիկ, ովքեր խոստացել են, ուրեմն պիտի մտածած լինեին, ոնց էին դա անելու։ Ես չեմ քթել դա անելու ձևը, դրաման էլ չեմ խոստացել։ Այսինքն իրանք չգիտեին, որ օրենքը դա թույլ չի տալի, խոստանում էին, հիմա եկան նոր իմացան։ Շատ պարզ է, եղել է խոստումներ, գումարը մինչև վերջին, չգիտեմ, դոլար հետ բերելու, այդ միլիարդներ, ուրեմն այդ միլիարդները պիտի հետ բերվի։ Եղել է խոստում 50-50-ի համար պատժելու, պիտի պատժվեն։ Եղել է խոստում բոլոր հանցագործներին պատժել, պիտի պատժվեն։ Այսինքն հակառակ պարագային ստացվում է, որ այս ամբողջ արվելա մի նպատակի համար, իշխանություն գալու համար, որը բնավ ընդունելի չի, որովհետև ըստ էության մենք տեսնում ենք, եթե գները նայեք, ես շատ առևտուր չեմ անում, բայց անում եմ, ես կոնկրետ մի տարվա ընթացքում տեսնում եմ անհրաժեշտ, առաջին անհրաժեշտության բազմաթիվ ապրանքների գների թանկացում, այսօր այդ ամբողջ չկա։ Հիմա եթե ինչ-որ աշխատավարձեր են, ինչ-որ մարդկանց բարձացես, վստահ եմ, որ ընդհանուր գնողունակությունը ամեն պարագային ընկած է հենց անգամ այդ մարդկանց ու աշխատավարձները բարձացել են, որտև երբեմն այսպես բան է հնչում, 10%, 15%, բայց իրականության մեջ այդ 15%-ը 10,000 դրամ է, այսինքն, որ իրանք շատ ավելի կորցնում են։ Հարցը հետևյալն է, նորից եմ կրկնում, բան, եթե իշխանապողություն տեղի ունեցած լիներ սովորական ընտրությունների ճանապարով, ասենք հերթական ընտրություններ քաղաքացիական պայմանագիրը դրել էր և քվեն ստացել էր, որևէ մեկը չէր կարող ինչ-որ հարցով մեղադրել, որտեվ աստիճանական գնում է, այսինքն կասեն 5 տարի, բայց սա հեղափոխական իշխանություն է, հետևաբար մենք հեղափոխական տեմպեր ենք ուզում և հեղափոխական արդյունքներ ենք ուզում, չի կարող իշխանությունը հեղափոխական ճանապարով գալ իշխանության և գործել որպես ոչ հեղափոխական իշխանություն, այսինքն սպասեք տեսնենք ինչ ալնում, մի ժամկետ, երկու ժամկետ, երեք ժամկետ, արդեն խոսվում է դրա մասին։